Մինչ շները սպասում են ստուգվելու իրենց հերթին, տերերը նրանց խնդիրներն են քննարկում։ Գանգատներ ունեք։ Մազաթափությունն է շատ իր մոտ։ Հեսա կսկսենք զննել։ Ոտքից գլուխ հետազոտելուց հետո երիտասարդ մասնագետներն արձանագրեցին. Այրան շրջանառությունը լավ է, աչքերի ականջների մաշկի ու մորթու հետ կապված խնդիրներ չկան, իսկ մազաթափության պատճառը վիտամինների պակասն է։ Շան վիճակը ընդհանուր նորմալում է, կլինիկական առողջ վիճակում է գտնվում, մազաթափության համար կնշանակվեն վիտամիններ, որը նա պետք է ընդունի 1 ամիս տևողությամբ։ Որմերին Դավիթն ու մյուս ուսանողները պրակտիկան անասնաբուժական նորարար սարքավորումներով հագեցած այսպիսի կենտրոնում անցկացնեն 1 տարի առաջ Ագրարային համալսարանի անասնաբուժական բժշկագիտության եւ անասնաբուծության ֆակուլտետին կից այս կլինիկան բացվեց։ Կլինիկայում կատարվում է կենդանիների սպասարկում, այսինքն այստեղ կատարում են կենդանիների ախտորոշում բուժում, ինչպես նաև վիրահատական միջամտություններ, տրամադրվում են անձնագրեր և կատարվում է լաբորատոր սոնոգրաֆիկ հետազոտություններ։ Աշթաթը վնասվածը, ստեղ փուշը մտել, մենք հեսա կմշակենք ու կվերակապենք։ Օտար մարմինը հեռացնելուց ու ոտք նախտահանելուց հետո Ռեյսին տիրոջն հանձնեցին ու Չարլին դիմավորեցին։ Մերի խոսքով լսարանում անասնաբուժ չեն դառնա, տարիների փորձից գիտի, սա տեսական գիտելիքի ամրապնդման ամենաարդյունավետ մեթոդն է։ Այստեղից աշխատաշուկա են գնում մեծ փորձառությամբ։ Կասեք, ինչ խնդիրներ ունի։ Ախորժակյանքում, սրտխառնոց, թուլություն։ Լավ, մենք հիմա իրավիճակը կստուգենք։ Ուսման ընթացքում բավարար քանակի ստանում են իրենց պրակտիկ գիտելիքները, զուգահեռ կլինիկայում նույնպես իրենք անցնում են իրենց պրակտիկան, այսինքն սովորում են գործնական, ինչպես կիրառել իրենց տեսական գիտելիքները գործնականում։ Պարզվեց, Չարլին ջերմում է, ներարկում են հետագա բարդություններից խուսափելու համար։ Խնդիրները գրքույկում արձանագրելուց հետո ցուցումներ են տալիս տիրոջը հորդորում պահել մասնագետների հսկողության ներքո։ Կան հիվանդություններ, որոնք կարող են փոխանցվել մարդկանց։ Այսինքն, ճիշտ մոտեցումը նա է, որ ուրեմն յուրաքանչյուրը, երբ որ կենդանի է վերցնում դիմի անասնաբուժին, ժամանակին կատարի ճիճվաթափությունները, ժամանակին կատարի կենդանու պատվաստումները։ Հաջորդին հերթական սոնոգրաֆիկ հետազոտությանն են բերել և սա լավառիթ է ուսանողներին բացատրել, ինչպես է դա արվում։ Մերի խոսքով հենց այս միջավայրում են նրանք հասկանում իրենց մասնագիտության կարևորությունն ու նվիրվում գործին։ Բժիշկը բուժում է մարդուն, անասնաբուժը մարդկությանը, այսինքն անասնաբուժը հիմք է հանդիսանում մարդկանց առողջության համար, որովհետև մեծամասնությանը հիվանդությունների կարող են տարագծվել և բռնկվել, եթե չլինի անասնաբուժների ճիշտ և ժամանակին հսկողությունը։ Դե իսկ բարդ խնդիրների դեպքում վիրահատարան են բերում, միջամտություններին մասնակցում են նաև ուսանողները։ Ճիշտ է, բարդացված միջամտություններին նրանք չեն մասնակցում, հնարավորինս ներգրավված են լինում պրոցեսի մեջ։ Անձնագրի տվյալների հիման վրա նրանց համար այստեղ անհատական քարտեր են բացում։ Ծաղկանուշ Միրզոյան, Էդգար Դավթյան, Լուրեր։